On April 24, 1915, Turkish authorities in the Ottoman Empire began to systematically exterminate their Armenian subjects. Over the next 3 years, hundreds of thousands of Armenians were deported from their ancestral towns and villages. These so-called deportations consisted of death marches into the desert where men, women, and children died of dehydration, starvation, and disease. If, that is, they had not already succumbed to torture, rape, and murder along the way. In the end, up to 1.5 million Armenians were massacred. The centennial of the Armenian Genocide was marked all over the world on April 24, 2015. While this day was dedicated to commemorating the victims, there were also demonstrations demanding recognition of the genocide. Why? Because the Turkish government still denies that the systematic slaughter of the Armenians in 1915 constituted genocide. This, despite countless eyewitness testimonies, news reports, and government documents from Armenian, Turkish, German, British, and American sources, such as the U.S. ambassador to the Ottoman Empire, Henry Morgenthau, who tried to convince his government to put a stop to what he called the murder of a nation. While more than 25 countries, including Canada, have officially acknowledged the genocide, this cannot make up for the fact that Turkey continues its denialism. Does it even matter that Turkey refuses to recognize the Armenian Genocide 100 years later? Or is it important to recognize this fact in history and challenge genocide denial? How might our point of view affect the way that we interpret our past and future actions? First, to tolerate genocide denial is to be complicit in the last stage of genocide. Extermination took away 1.5 million innocent lives. Denial threatens to take away the very memory of those lives. If denial succeeds, it will look as if the victims had never even existed. Following this rationale, if denial is allowed to erase genocide from history books, it would be impossible to commit to the mantra, never again. In 1939, Hitler stated, "The aim of war is to annihilate the enemy physically." Who today still speaks of the massacre of the Armenians? Could recognition of the race murder of the Armenians have discouraged Hitler from his own genocidal designs, and perhaps help to minimize the occurrence of future genocide? Encouragingly, over the past few years, in what Turkish-American historian Taner Akçam calls the Other Turkey, a growing number of Turkish writers, intellectuals, and human rights advocates have publicly acknowledged the Armenian Genocide and courageously called for the Turkish government to do the same, to come to terms with history. Although we often dismiss history as nothing more than times past, we must recognize that it informs our current and future perspectives, beliefs, and values. It's important, therefore, to acquire and maintain a truthful, uncensored account of our history, including the pages that bring us shame, as well as those that make us proud. Ortnial dermer Jesus Christos, Amen. Հայրմեր, որ հերգինս ես, սուրբ եղիցյանունքո, եգեսի արքայությունքո, եղիցին գամքո, որբես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որբես և մեկ թողումք մերոց բարդաբանած, և մի դան իրզ մեզի փորձություն, այլ փրգյազ մեզի չարեն, զիքոյի արքայություն, և զորություն, և փառք հավիդյանս հավիդենից, ամեն։ Սիրելի հայորդիներ, Հայոց ցեղասպանության 105-ամյակին նվիրված ոգեգոչման այս պահուն փառք ու քողություն գվերարակենք Արփարցիալն Աստված, որի բրև հարուցյալ ժողովուրդ մեզի շնորհած է նոր գյանք և նոր տարաշրջան մեր բանչադիրության երթը հավատքով ու հույսով շարունակելու հանուն արդարության մեր բռնազավ թված հողերու վերադիրանալու վճռագամությամբ։ Գխոնարինք ավելի քան 1.5 միլիոն սուրբ նահատակներու նիշադակին առջև, Եմ մեր սրբաթացյալներուն գտիմենք երկնավոր հոր մոտ բարեխոսը լալու, որպեսի հայ ժողովրդին հավատքը, սերն ու միությունը ավելի ևս ամրապնդե և մեր հայրենիքը անսասան պահե։ Այս արդիվ
Գողջունեմ հոհի տարոստոմ գոմիդեյությունը, որ հագարակ կորոնա ժահրի համաճարակի պայմաններուն արցանց թրությամբ այս ոգեգոչումը գազմագերբեց հայոց ցեղասպանության 105-րդ դարելիցին նվիրված։ Արդարև 105 տարիներ առաջ պետականորեն մշակված ծրագրով հայության թեմ ցանցազերծվեցավ կանխամտածված ահավոր ոճիրը, որ իր ձավալով հրեշավորությամբ ու հետևանքներու ծանրագշրությամբ աննախադեպ էր ոչ միայն հայ ժողովրդի, այլև համաշխարհային պատմության մեջ։ Հայերու բնաճնշման ծրագիրը իրականացուց Օսմանյան գայսրության ժառանգորդ պետական վարչամեքենան մեղսակցությամբ իր բոլոր գարույցներուն, որոնք կգործեին կանխաձրագրված իվերուս թելադրված ռանգներու համաձայն։ 1915 թվականը ճակատագրական նշանակություն ունեցավ հայ ժողովրդի հազարամյակներու քոյերթին մեջ։ Հայերու վերջին հետքերն իսկ չնչելու մոլուցն ու քաղաքապարախոսությունը Թուրքիա գողմե պետական քաղաքականության հիմք տավանելու հետևանքով 1.5 միլիոն հայորդիներ զոհվեցան, հայրենազրկվեցան և դարակրվեցան։ Թուրքը իր նպատակին հասավ երբեք։ Երբ նայենք մեր սխալի պատմության, պիտի տեսնենք, որ ավարայրեն մինչև այսօր մեր ժողովուրդը թիմակրված է անհամար ճակատամարտներ, բազմիցս ենթարկված ենք անասելի փորձություններու, սակայն միշտ ապավինած ենք մեր դիրոց զորության, անսասան մնացած ենք մեր հավատքի մեջ ու իբրև հավատարիմ ու աստվածաբաց ժողովուրդ ապահոված ենք մեր քոյադևումը, որովհետև հավատացած ենք դիրոջ խոսքերում։ Մի վախնականոնցմ է, որոնք մարմինը կսպանեն և սակայն հոգին չեն գրնարսպանել, բայց դուք վախցեք մանավանդանգե, որ գրնա թե հոգին և թե մարմինը գորուստի մատնել թժողքի մեջ։ Սիրելիներ, հայ ժողովուրդը միշտ տարբերականգնած է կյանքի արհավիրքներեն, որովհետև հավատացած է իր միասնական ուժին, միության քաղափարին և պայքարի ոգին։ Գրիգոր Օդյան միապանության մասին հետևյալը գսե. «Անմիապանությամբ մեծերը կփոքրանան, իսկ միապանությամբ փոքրերը կմեծնան»։ Մեր ժողովրդի պատմական փորձառութենեն եկող անժխտելի ճշմարտության հաստատումն է սա։ Հետ ցեղասպանության դարիներում հարության շնչով կյանքին վերադարձանք, թարցյալ կանգնեցանք, վերստին կազմակերպվեցանք, գառուցեցինք եկեղեցի, թբրոց, բազմատիպ համայնքային ու երիտասարդական կենտրոններ, գարչած մնալով մեր հայրոր հավատքին, մեր ոսկեղնիկ լեզվին, մեր մշակույթին և հայ ոգին։ Այսօր ևս այս սկսնակետով ու ճանապարհով է, որ կընթանանք և պիտի շարունակենք ընթանալ վերանորոգ վճռականությամբ և անսակարգելի կամքով։ Թող մեր սուրբ նահատակները բարեխոս լինեն Աստուծո մոտ, որպեսզի հայ ազգը առավել ևս զորանա, չլաբնթվի, հայ եկեղեցին պայծառանա, հայրենիքը պարգավաճի, իսկ այս կորոնաժարի համաճարակը շուտով վերանա համայն աշխարհեն, և մենք անպայման պիտի հասնինք մեր նպատակին, մեր արդար թադիլուծման և մեր իրավունքներու հատուցման։ Խունգ աղոտք մեր սուրբ նահատակներու հիշատակին, առավել հավատք, գամք ու գորով մեր երիտասարդ սերունդին, փառք մեր ժողովրդին։ Ամեն։ Սիրելի ընկերներ ու հայորդիներ, հանուն հայ հեղափոխական Թաշնակցության Ռոստոմ Գոմիդեի գողջունեմ բոլորդ։ Այս օրերուս, երբ պսակացև ժահրը աշխարհագալ դարձած իր դիրաբերության դագ առած ամբողջ երկրաքունթը և ամլացած են երգիրներ, գազմագերբություններ, հաստատություններ ու բնականոն կյանքի ընթացքը գասեցված է, ինչպես նաև մեր քաղուտներու աշխույժ գործնեությունը, այս տարի չենք ունենար արդարության հանրահավաք թրքական հիվանդոսարանին առջև, չենք ունենար ավանդապար գազմագերբված մեր ոգեգոչական միջոցառումները, այլ բացշաջելով գացության հայոց ցեղասպանության ոգեգոչումը կգադարենք արցանց և լիահույս ենք, որ կհասնենք յուրաքանչյուր հայդուն։ Սիրելիներ, դակտաբներու թիմած չնգրգող ժողովուրդ է հայ ժողովուրդը, վգա անոր քալած դժվարին ու թարավոր դակնաբալի ճանապարհը, որ չէ գրծած ընկջել իր հայրենի աշխարհի լեռներեն ժառանգած ամուր կամքն ու հավատքը, այլ հաղթահարելով խոչընդոտները վերանորոգ կամքով քոյադևած է։ Ապրիլ է դարձյալ, ապրիլ ծաղկունքի, ապրիլ վերհիշելու, ապրիլ հիշեցնելու և այո, նորեն ու նորեն պահանջելու։ Իբրև հայրենահանված ու վերաբրած ժողովրդի մզավակները, ինչ առօրյա դակնաբներու պայմաններու մեջ ալ գտնվինք, ապրիլի ընթացքին յուրաքանչյուրիս հոգին ու միտքը անգամ ևս կդարաբին մեր ազգի ցավերով,
անկամ եւս կքննենք մեր անցած ճանապարհը ու ապրիլով կվերահաստատենք մեր ժողովրդի քաղաքական նպատակը, որ է ու գմնա հայտարարի լուծումը եւ ազատ, անկախ ու միացյալ Հայաստանի վերագերդումը։ Իբրև արտար իրավունքի մբանչադերերը, մասնավորապես ցեղասպանության 50-ամյագեն յետք, դագա վարդագավ զորացած ենք ու վերել կարծանակրած մեր բանչադիրության մեջ, որովհետև հավատացած ենք, որ մեր բանչադիրությունը պայմանավորված չէ թվականներու ու դարիներու թավալումով, այլ աննահանջ ու հարադև պայքար է։ Այսօր պատմական էջը եւս կավելցնենք մեր դարեկրության մեջ եւ արցանց թե այլ միջոցներով սրբազան գիտակցությամբ թարցիալ գոգեգոչենք մեր նհատակներ ու հիշադակը, խունգումոմ գվարենք, գաղոթենք ու գխոնարհինք անոնց հիշադակին առջև։ Թող հանրապետական Թուրքիան փորձե խուսափել արդարության ցայնեն, թող փորձեն ենքափոխել իրողությունները ու համոզել աշխարը, որ ցեղասպանություն դեղի չէ ունեցած եւ թե ցեղասպանությունը պատմակետներու ուսումնասիրության կգարոդի։ Սակայն մեզի համար անընդունելի պիտի մնան բոլոր պատճառաբանությունները, մինչև այն ադեն, որ մեր արդար պահանջները կմնանան հադույց և Թուրքիան կշարունակե իր արյունաներկ անցյալը հարստացնել նոր ոճիրներով, նոր հարցագումներ կգադարե, փոքրամասնություններ կրմփագոծե ու քաղաքական հաշվարկներով կշարունակե իր ուրացման փճացած քաղաքականությունը, որ միայն կձարայե նոր ներուժ դալու մեր պայքարի շարունակության։ Գհավադանք, որ կարելի չէ ճշմարտությունը հավիտյանս կողարգել։ Գհավադանք, որ թաշնակցության քաղաքական անկոտրում կամքին եւ գազմագերբական ամրության երաշխիքը պիտի ըլլա մեր ժողովրդի պատմական իրավունքներուն վերադիրացումը։ Մեր թադի հետապնդման ճամփուն վրա թաշնակցությունը միշտ եղած է արգայծ գրակ, որ ուժ տված է մեր ժողովրդի հավաքական կամքին, լույս սփրած է, ուղություն տված է մեր քաղաքական երթին, քրիստափորյան պայքարի ոգիով, ռոստոմյան կամքի համառությամբ, զավարյանական հոգիի համեստությամբ ու անվհատությամբ, եւ գշարունակե քալել ժողովրդին հետ ու գաբրի ժողովրդին ու հայրենիքին համար։ Բադիվ այս ոգիով կործող յուրաքանչյուր հայորդիի, բադիվ իմաստնավորի մեր հայ թադի միավորներուն, որոնց անխորդակ կամքին աշխատարած ու անթուլ աշխատանքին արքասիքով դարվե դարի ավելցան ու բազմացան հայոց ցեղասպանությունը ջանցցող երգիրները, եւ հատկապես 2019 դարին թարցավ հաղթանակի դարիմը ամբողջ հայության համար, երբ միացյալ նահանգներու ներգաղթիչներու դունը ցայներու բացարձակ մեծամասնությամբ, ապա ձերագույդը միացայնությամբ հաստատեցին հայոց ցեղասպանությունը իբրև պատմական իրողություն ամրագրող թիվ 296 եւ 150 փանացեվերը նոր ուղիներ եւ ոլորտներ ավելցնելով անցյալի մեր իրակորձումներուն վրա։ Հայ հեղափոխական թաշնակցության Ռոստոմ կոմիտեն իբրև մեր օղակը այլ ժողովրդի ծոցեն ծնում տարած 130-ամյա թաշնակցության կքալե նույն ուղին, նորակույն այս տակնաբի օրերուն հայթադի հանցնախումբով, երդասարտականով եւ ուղեգից միություններով կորձի թաշն ետված է ձարայելու ժողովրդին, հասնելու գարիկավորներու, առանց մորնալու մեր թարավոր քաղաքական նպատակները, որոնց շարքին ցեղասպանության 105-րդ ամյակի ոգեգոչումը մեր օրյա հարմարեցումներով։ Մեր երթը ասկային բանչադիրության ու արդարության երթն է։ Նույն երթով, անգոդրում գամքով ու արդարության հաղթանակի ամուր հավատքով, այս եւ հարաճիգա ապրիլ 24-ը, ինչ միջոցառումներով ալ ոգեգոչվին, նոր օղակներ պիտի ավելցնեն մեր թարավոր պայքարի շղթային վրա ու քայլ առ քայլ պիտի մոտենանք մեր թադի վախճանական հաղթանակին։ Պետք է շարունակել երթը եւ հանցնարու լալ, որ մեր հույսը մասնակիտական ու գազմագերբական նոր որակով պատրաստված մեր երիտասարդ ծերունդին փոխանցենք, նույն հավատքով, նույն ոգիով, որովհետև այդ ոգին ու համառությունը կփխին Հայաստանի ու հայության շահերը միշտ քերաթաս նկատելու թաշնակցության սկզբունքեն, որովհետև մեր արդար իրավունքները սակարգելի չեն
եւ մեր նպատակը դգարություն չի ճանչնար։ Վստահենք, որ ինչպես ովևէ փորձություն, այս տակնաբի օրերը եւս պիտի հաղթահարենք։ Պիտի ծառայենք մարդկայնորեն, հայորեն ու քաղաքականորեն։ Ու այս տարվան առցանց ոգեգոչումը իբրև ազգային մարդահրավեր ընդունելով, վերանորոգ ուխտով ու հայավայել միասնականությամբ եւ անմնացորդ նվիրումով հարաճ ընթանանք։ Սիրելի հայրենակիցներ, անցած տարին իրապես պատմական էր։ Մեր բոլորի ջանքերի շնորհիվ ԱՄՆ կոնգրեսի երկու պալատները գրեթե միաձայն կերպով պաշտոնապես ճանաչեցին հայոց ցեղասպանության պատմական իրողությունը, դատապարտելով մարդկության դեմ գործած այս հանցանքը։ Երկու բանաձևերն սահմանում են որպես ԱՄՆ պաշտոնական քաղաքականություն. առաջին՝ հայոց ցեղասպանության շղթման դատապարտումը, երկրորդ՝ Հայոց ցեղասպանության շարունակական ոգեկոչումը ԱՄՆ կառավարության կողմից եւ երրորդ՝ հայոց ցեղասպանության դասավանդման կարեւորությունը՝ միտված կանխելու ապագայում այլ ոչ-ուրագործություններ։ Կարևոր է նաեւ համարում նշել, որ այս բանաձևը հայերից բացի նաեւ ճանաչում է հույների, ասորիների եւ այլ բնի քրիստոնյա ժողովուրդների դեմ գործած ցեղասպանությունը Օսմանյան Թուրքիայի կառավարության կողմից։ Վերջին տարիներին հատկապես մենք կարողացել ենք խորացնել եւ ամրացնել մեր բարիդրացիական եւ ռազմավարական հարաբերությունները մի շարք հունական, հրեական, ասորական եւ այլ համայնքային կազմակերպությունների, ինչպես նաեւ մարդու իրավունքների հարցերով զբաղվող կառույցների հետ։ Այս հարաբերությունները նպաստել են մեր դիրքերի ել ավելի ամրապնդմանը քաղաքական ու հանրային դիրույթներում եւ կրկին մեր երախտիկի խոսքն եմ հայտնում այն բոլոր կազմակերպություններին ու անհատներին, ովքեր մեր կողքին են այս կարևորագույն հարցի վերաբերյալ։ Հայոց ցեղասպանության ճանաչում ու դատապարտումը ինչքան անցյալին, այնքան էլ, եթե ոչ ավել, ապագային միտված գործընթաց է։ Արցախյան հիմնահարցը, քույր հայկական պետությունների տնտեսական շրջափակումը, Ադրբեջանի կողմից վարվող հայատյացության քաղաքականությունը ու շատ այլ կարևորագույն ազգային խնդիրներ իրենց սկիզբն են առնում հայոց ցեղասպանության օրերից եւ այս միջազգային հանցագործության հարցով մինչ օրս արդարության բացակայությունից։ Առանց ամբողջական արդարության դժվար է պատկերացնել Թուրքիային կամ Ադրբեջանին որպես քաղաքակիրթ աշխարհի մաս։ Այսօր երկու երկրներում տիրող իրավիճակը սրա վառ ապացույցն է։ Կոչկելով հայոց ցեղասպանության Բաքվի Սումգայիթի Մարաղայի ջարդերի, Ջուղայի հազարավոր հայկական խաչքարերի ոչնչացման, հայկական պատմական տեղանունների խեղաթյուրման, ազգային փոքրամասնությունների հանդեպ այսօր հալածանքի ու այլ փաստեր, այս երկու երկրները երբեք չեն կարող լինել խաղաղասեր կամ վստահելի հարևաններ, մշտապես անվտանգային սպառնալիք հանդիսանալով եւ Հայաստանի եւ Արցախի համար։ Մի պա պատկերացնենք, թե ինչպիսին կլիներ այսօր Գերմանիան, եթե պատիժ չկրեր Հոլոկոստի համար։ Իհարկե չէր լինի այն ժողովրդավար ու վստահելի միջազգային գործընկերը, որ այսօր է, եւ ավելի շատ նման կլիներ Թուրքիային։ Մեր հետագա քայլերը միտված պետք է լինեն նախ եւ առաջ կրթության խթանմանն ու հայոց ցեղասպանության լայնածավալ ուսուցմանը։
մեր բարեկամների թվերի ավելացմանը, թուրքական կառավարության վրա ահագնացող միջազգային ճնշմանը այս հարցի կապակցությամբ և վերջապես վերջնական արդարությանը հասնելուն։ Ցեղասպանությունը հանցանք է, որը պահանջում է արդարադատություն, այլ ոչ թե, ինչպես ոմանք կարող է բնորոշեն, միջնորդության կարիք ունեցող երկու կողմերի թյուրըմբռնում։ ԱՄՆ պատմության տեսանկյունից պետք է նաև հիշենք մերձավոր արևելքում ամերիկյան օգնության հանձնախմբին, Near East Relief, որի ջանքերի շնորհիվ 132,000-ից ավելի հայ որբեր և ցեղասպանությունից մազապուրծ եղած այլ անձինք կարողացան փրկվել։ Առանց ամերիկացի ժողովրդի գտասրտության և արատաձեռնության մեր շատ հայրենակիցներ, տատեր ու պապեր գուցե և չփրկվեին։ Սա նախադեպը չունեցող մի գործընթաց էր, որի միջոցով ամերիկացի ժողովուրդը և պետությունը կարողացան համախմբվել և այսօրվա արժույթով 2 միլիարդ դոլարին հասնող մարդասիրական աջակցություն ցուցաբերել մեր ազգին։ 15 տարիների ընթացքում տասնյակ հազարավոր հայորդիներ է փրկել և օգնել ամերիկյան մարդասիրական այս հանձնախումբը, և ի երախտիկ մեր գրասենյակը 2014 թվականին ներկայացրեց շնորհակալություն Ամերիկա կամ Thank you, America. America, we thank you, նախաձեռնությունը. Նախաձեռնության շրջանակներում վավերագրական ֆիլմերի, ցուցադրությունների, լրատվական միջոցներով հարցազրույցների ու այլ միջոցներով մենք տարածել ու շարունակում ենք տարածել լայնածավալ տեղեկատվություն, հասնելով տասնյակ հազարավոր ամերիկյան ընտանիքների։ Չնայած այս բոլոր հերոսական ջանքերի Ամերիկայի կողմից, պատմության այս փառահեղ էջը մոռացության էր մատնվել, և մեր առաքելությունը կրկին իրազեկելու ամերիկյան հանրությանը հիշեցնելով այս կարևոր նախաձեռնության մասին։ Այսօր նոր տեսակի կորոնավիրուսով պայմանավորված շատ մարդիկ ամբողջ ԱՄՆ տարածքով սովի եզրին են։ Մեր համայնքային գրեթե բոլոր կառույցների մասնակցությամբ ու նախաձեռնությամբ մենք սկսել ենք դրամահավաք 1.5 միլիոն կերակուր բաժանելու ԱՄՆ տարածքում և ի հիշատակ մեր 1.5 միլիոն անմեղ զոհերի։ Կոչ եմ անում բոլորիս մասնակցությունը հնարավորության սահմաններում մեր հավաքական հայկական համայնքի կողմից կրկին մեր երախտագիտությունը հայտնելու 105 տարի առաջ մեզ ցուցաբերված օգնության համար, օգնելով նրանց, ովքեր դրա կարիքը այսօր բավականին շատ ունեն։ Մեզանից յուրաքանչյուրը ինչ որ առումով մեր ազգի դեսպանն է։ Մեզ հասանելի միջոցներով մենք պետք է շարունակաբար խոսենք, իրազեկենք ու բարձրաձայնենք այս հարցերի շուրջ։ Միասնականության շնորհիվ մենք կարողացանք հասնել անցյալ տարվա արդյունքներին։ Հիմա ժամանակն է նույն ոգով ու առավել ջանքերով միահամուր կերպով լծվենք այս նոր կարևոր աշխատանքին՝ պատմական արդարության վերականգնման ու մեր ազգի գոյատևման ու վերելքի տեսլականով։ Կեցի ազատ, անկախ ու Միացյալ Հայաստանը և փառք Հայոց ազգին։ Շնորհակալություն։